Հարցս ուղում եմ Ֆրանսիայի ազգային ժողովի նախագահին։ Ես կուզենայի իմանալ, արդյոք Ֆրանսիան պատրաստ է փաստահավաք խումբ ուղարկել Լեռնային Ղարաբաղ և Լաչինի Միջանցք, այդ մասին կոչով դիմել է միջազգային հանրությանը և վարչապետը, այսօր այդ մասին նաև բարձրաձայնեց Հայաստանի արտաքին գործերի նախարարը, և ընդհանրապես դուք հնարավորություն տեսնում եք, որ Ֆրանսիան փոխարինի ռուս խաղապահներին Արցախում։ J'ai pas compris le début de la question sur les groupes d'établissement. Cela concerne. Ah, l'établissement des faits. D'accord, d'accord. Très bien. D'accord, très bien. Je vous remercie. Écoutez, aujourd'hui, nous avons eu sur la frontière entre l'Azerbaïdjan et l'Azerbaïdjan et Hayastani Sahmanin ka ais arachin evropakan ditortakan khumba vor karogatsav sahmani yerkaynkov tegakayvel yev kartsumem mer meg husov enk vor kkarogananq yevs mek ankam dimel evropayin vorpisi karogananq Une mission sur place. Yevs mi arakelutyun berel terum terakayel bnakanabar ais knarkumner sharnakumen tsayn dirkoroshumne vor pashpanume Frantsian, bayts anhrajesht e vor yurakanchur antam petutyun hamadzayn lini ait dirkoroshman het yev ni pa question ke aisor ce n'est pas ce temps là que la France se situe Frantsian chi pokharinum evramiutsyana yerku yerkerneri sahmanin Ինչ վերաբերում է փաստահավաք առաքելությանը, ես չգիտեմ, արդյոք հայկական իշխանությունների կողմից նման դիմում եղել է Ֆրանսիան, երբ եղան դիմումներ, օրինակ Ուկրաինայի կողմից, պատասխանեց այդ դիմումներին, այդ խնդրանքին, ուղարկելով մի շարք ցուցակետներ, բայց չգիտեմ, արդյոք Հայաստանը նման դիմում ձևակերպել և ուղել է Ֆրանսիային կամ Եվրոպային, ուստի չեմ կարող պատասխանել այդ հարցին։ Ներողություն, խոսքը Արցախում և Լաչինի միջանցքում փաստահավաք խումբ ուղարկելու մասին է, ոչ թե Հայաստան-Ադրբեջան սահմանին։ Արգելի Ռոզաննա, եթե ես չեմ սխալվում, դրա համար առնվազն պետք է նաև Ադրբեջանի համաձայնությունը։ Եվ դուք նաև գործընկերը նշեց Հայաստանի իշխանությունների կողմից հայտարարությունները, բայց արդարացի հնչում է, որ դրա համար պետք է բոլոր կողմերի համաձայնությունը, և այս պարագայում Ֆրանսիայի Հանրապետությանը մենք միայն կարող ենք շնորհակալ լինել, և անդրադառնալով նաև նախորդ գործընկերոջ հարցին, ես ուզում եմ մի բան մենք ֆիքսենք, հա, Ֆրանսիան մեզ պետք է որպես միջնորդ, այլ ոչ թե որպես կողմ, Ֆրանսիան առանց այդ էլ ամեն ինչ անում է տարածաշրջանում խաղաղություն վերելու համար, Հայաստանի Հանրապետության և հայ ժողովրդի շահերը պաշտպանելու համար, բայց այնուամենայնիվ մենք խոսեցինք նաև բանակցությունների մասին, Ֆրանսիայի Հանրապետությունը մեզ պետք է որպես միջնորդ, այլ ոչ թե որպես կողմ։ Եվ կարող եմ մեկ հարցել ռազմական աջակցության հետ կապված, արդյոք պատրաստ է Ֆրանսիան Հայաստանին ռազմական աջակցություն ցուցաբերել, շնորհակալ եմ։ Vous savez, madame, je suis présidente de l'Assemblée nationale. Je suis présidente de l'Assemblée nationale. Je suis présidente de l'Assemblée nationale.